Նոյեմբերի 23-ին Հյուսիսային Կորեայի կողմից Հարավկորեական կղզու վրա իրականացված հարձակումը պատճառ դարձավ Չինաստանի նախաձեռնությամբ հակամարտության կառկավորումը զբաղող վեց պետությունների ծովաչափի շտապ հանդիպում կազմակերպելու համար։ Հյուսիսային Կորեայի այս հարձակումը կորեական ռազմամիտ ծիվեր առաջիններ։ ԱՄՆ-ի Պետքարտուղար Հիլերի Քլինթոնը, ինչպես նաև Հարավային Կորեայի եւ Ճապոնիայի արտգործնախարարները ողջունեցին Չինաստանի նախաձեռնությունը, ավելացնելով, որ Հյուսիսային Կորեայի այս պահվածքն անընդ Last night President Obama spoke. Այնtau գիշեր նախագահ Օբաման խոսել է Չինաստանի իր գործընկեր Հու Ձին Թաոյի հետ։ Զրույցի ընթացքում կողմերը նշել են, որ կորեական թերակղզին միջուկային ապագաճ պետք է ունենա։ Մենք ողջունում ենք այն Չինաստանի նախաձեռնությունը, ըստ որի առաջարկվում է բանակցել Հյուսիսի հետ, սակայն ցանկանում եմ շեշտել, որ բանակցությունները հնարավոր կլինեն հյուսիսային Կորեայի կողմից ղիրար ող սադրանքները դադարեցնելուց հետո ինչնտենացել նաև որ հյուսային կորեան պետք էoverline լավի հարաբերություններ հարավի հետ ինչպես նաև հաշվին է ստի երկողմի ստանդցնած միջազգային բարտավարությունների հետ իրականացնելով 2005-ի սեպտեմբերին ձեռք բերված պայմանավորվածությունները համաձայն դրանց պաշտոնական պխենյանը պարտավորվել էր դաثارիցներ իր միջուկային ծրագրերը որի դիմաց հյուսային կորեան մարտահրավեր իրականօգնություն է ստանալու միջազգային հանրությունից ինչպես նաևoverline լավելու էր դիվանագիտական հարաբերությունները հարավային կորեայի ճապոնիայի մյացալ նահանգների չինաստանի եւ ռուսաստանի հետ Հարցայինes գործընթացը դա դատարեցված 2008-ին, ինչից հետո այս տարվա մարտ ամսին հյուսիսահարցակում իրականացրեց Հարավկորեական միսուզանավի վրա, Ջիլրի คլինթոնի խոսքերով Չինաստանի դերը չափազանց կարևոր է Փխենյանի Հուսով ենք, որ Չինաստանի հետ մեկտեղ մենք կկարողանանք հստակ ձևակերպել, թե հատկապես ինչ սպասելիքներ ունենք Հյուսիսային Կորեայի իշխանություններից, ակնկալում ենք, որ Փենյանը կդադարեցնի սադրանքները եւ պատերազմ հրահրող գործողությունները։ ԱՄՆ-ի պետքարտուղара հայտարել է նաեւ, որ հաջորդ շաբաթ բարձրագույն պատվիրակության ժամանակ ու տարածաշրջան՝ իդեպ դեկտեմբերի 6-ից Միացյալ Նահանգների Բանակի գլխավոր штабиի պետ Մարկ Մաքքյուլը նarctanis տարածաշրջանում է Սեուլում եւ Տոկիոյին բանակցություններ իրականացնելու նպատակով։ Արսեն Խարատյան Ամերիկայի ձայն Վաշինգտոն